չի հետաքրքրում։ Թրամփի համակարգը ամեն ինչ գիտի։ Գիտեք, համակարգը շատ հետաքրքիր է, մինչև հիմա այն ինստիտուտը, որը ղեկավարում է Թրամփին Ամերիկայի Միացյալ Նահանգներում, դժվար թե ձեր ասած։ Կա այսպես կոչված, այո, ես այս մասն էլ եմ շատ խոսել, պետական կառույցներ գոյություն են, որոնք բնականաբար հիմնական ամեն շահերն են սպասարկում, եւ գիտեք, ես այս մասին շատ եմ ասել։ Ամերիկան միայն Թրամփը չէ։ Միայն Թրամփը չէ, ավելին, ԱՄՆ ադմինիստրացիան ինքը որոշակի նաև ժառանգականություն ունի, նույնիսկ եթե դեմոկրատներն ու հանրապետականներն են իրար փոխում։ Հիմա նայենք վերջին տասնամյակներում ինչ է տեղի ունենում՝ ԱՄՆ դիրքերի անշեղ ուժեղացում։ Հիմա դեմոկրատները մի քիչ այլ կերպ են անում, հանրապետականները մի քիչ այլ կերպ են անում, բայց ընդհանուր գիծը գնում է։ Տեսեք, Ասադի ռեժիմը հակաամերիկյան ընկավ, դրանից առաջ Լիբիայի, դրանից առաջ Հուսեյնի ռեժիմը, հիմա Վենեսուելային են մարդիկ թիրախի մեջ վերցրել, Պանամային ահաբեկեցին եւ խելոքացավ եւ չինական բիզնեսը դուրս մղեց Պանամայի ջրանցքից։ Այս պահին աշխարհով մեկ լայնորեն գնում է ԱՄՆ-ի էքսպանսիոնիստական գործընթացը, այսինքն պետությունը ամեն կերպ առաջ է գնում եւ կներեք, ինքը ուժի վրա շեշտադրելով եւ օգտվելով այն բանից, որ Ռուսաստանի Դաշնությունը լրջագույն խնդիրներ ունի, իսկ Չինաստանն էլ այնուհանդերձ չի կարողանում հասնել լիարժեք ԱՄՆ մակարդակին, ԱՄՆ խոշոր ֆինանսական կապիտալը արագորեն դիրքեր է գրավում աշխարհով մեկ։